Մենք կարողացել ենք մեր կենսական շահերն ու իրավունքները հայ ժողովրդի համախմբման միջոցով համատեղ ջանքերով պաշտպանել։ Նույնը մենք կարող ենք անել հիմա։ Պետք է ուղղակի դիմանալ, քանի որ մենք չունենք որևէ իրավունք զիջելու։ Մենք չունենք որևէ շահ զիջելու, որովհետև Ադրբեջանը անընդհատ ուզում է նոր զիջում, նոր զիջում, որից հետո մեկ օր ասելու է դուրս եկեք և ռադներդ քաշեք այստեղից։ Հետևաբար մենք մեր հայրենիքի տերն ենք, Արցախի ժողովուրդը, ինչպես տեսնում եք, ամուր է կանգնած Արցախում, մենք միայն պետք է զգանք, որ միայնակ չենք։ Առաջին հերթին հայ ժողովուրդը Հայաստանում և Սփյուռքում կանգնած է մեր թիկունքին, բոլոր հնարավոր գործողություններով և նաև ինքնազողողություններով, այդ դեպքում մենք կկարողանանք համատեղ ջանքերով այս փուլը հաղթահարել, ավելի երկարաժամկետ ջանքերով հայոց պետականությունը ներսից ամրացնել և մեր շահերը պաշտպանել ու ազգային պետությունը ավելի ամուր դարձնել։ Այսքանն է իմ ասածը, մնացածը պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել։ Դուք խոսեցիք հայ հասարակության անտարբերությունից, իսկ Հայաստանի իշխանության քայլերը արդյոք բավարար են, գործունք քայլեր տեսնում եք ճանապարհը վերջացնելու համար։ Ես եւ իմ գործընկերները, մարդու իրավունքների պաշտպանը եւ արտաքին գործերի նախարարը, քանի որ մենք երեքով մնացել ենք Երևանում, բախտի բերմամբ, պատահմամբ, այսպես ասեմ, մենք այսօր հանդիպել ենք արտաքին գործերի նախարարության ղեկավար կազմին, նախարարը այստեղ չէ, տեղյակ եք, որ արտասահմանում է, գործուղման է, իրենց հետ քննարկել ենք հարցերը, որոշակի գործողություններ իրենք ներկայացրել են, մենք մեր ակնկալիքները և մեր խորհուրդները ու առաջարկները ներկայացրել ենք իրենց, որպեսզի հնարավորինս ագրեսիվ գործողություններ տեղի ունենան բոլոր միջազգային գործընկերների հետ, դա կլինի միջազգային կառույցներ, թե երկրներ, որպեսզի շատ արագ այս հարցը լուծվի։ Բայց դուք հաշվի առեք, որ մեր նպատակը և Հայաստանի իշխանությունների նպատակը չպետք է լինի շրջափակման վերացումը։ Այս շրջափակումը հենց հիմա եթե վերանայել, Ադրբեջանը մեկ շաբաթ, երկու շաբաթ հետո նույնն է կրտնելու։ Այս գազամատակարարումը եթե վերացվի, ապա մեկ, երկու շաբաթ կամ մեկ ամիս հետո նույնն է անելու։ Հետևաբար մենք պետք է հասնենք նրան, որ շրջափակումը վերացվի, նաև լրացուցիչ երաշխիքներ մենք ստանանք, գործուն երաշխիքներ, որ որևէ նմանատիպ դեպք այլևս չի կրկնվելու։ Դրա համար պետք է Ադրբեջանը բարձր գին վճարի, սանկցիաներ կլինեն, հստակ գործողություններ կլինեն, կլինի ռազմական, քաղաքական, իրավական գործիքակազմ, բայց միանշանակ բոլոր գործիքակազմերը պետք է կիրառվեն։ Այլապես փոքր-փոքր քայլերով Ադրբեջանը անընդհատ խախտելու է մեր կարմիր գծերը, ստանալու է զիջումներ և անընդհատ ինքը ստանալու է և Արցախը, և ամբողջ Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունների գնահատականի առումով ես չեմ ցանկանում հիմա անդրադառնալ, ըստ կարիքի բնականաբար հետագայում կանդրադառնամ, ես հույս ունեմ, որ առավելագույնը կարվի, բոլոր գործիքակազմերը կկիրառվեն, այդ թվում երևացող, այդ թվում չերևացող, որպեսզի Արցախի ժողովրդի անվտանգությունը և իրավունքները այս փուլում պաշտպանված լինեն, իսկ ավելի երկարաժամկետ մեր կարգավիճակի հարցը լուծվի միջազգային կարգավիճակի, որը ի դեպ չի կարող լինել Ադրբեջանի կազմում որևէ կերպ, որովհետև երկու հիմնական պատճառով Արցախի ժողովուրդը ունի ինքնորոշման իրավունք և իրացրել ենք մենք այդ իրավունքը 91 թվականին, երկրորդ պատճառը մեր անհամատեղելիությունն է Ադրբեջանի կազմում լինելուն, որովհետև Ադրբեջանը համապետական ատելության համակարգային քաղաքականություն է վարում 90-ականներից ի վեր, նույնիսկ ասեմ խորհրդային տարիներից ի վեր, որը ապացուցվել է նաև 90-ականներին, նաև Սաֆարովի դեպքով, Գուրգեն Մարգարյանի դեպքով, 2016 թվականին, 2020 թվականին և 20 թվականից հետո, որը արձանագրվել է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից Գուրգեն Մարգարյանի դեպքով, արձանագրվել է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի կողմից, անցած տարի միջանկյալ միջոց կիրառելու դեպքով և բազմաթիվ այլ հիմքեր էլ կան,
որ այս ատելության համապետական քաղաքականությունը Ադրբեջանում անհամատեղելի է դարձնում Արցախի ժողովրդի բնակությունը որևէ կերպ Ադրբեջանի կազմում, բայց ամենակարևոր փաստարկը մեզ համար մեր ինքնորոշման իրավունքն է։ Մենք Ադրբեջանի տարածքում չենք ինքնորոշվել, մենք մեր սեփական հայրենիքում ենք ինքնորոշվել, որը խորհրդային տարիներին բռնակցվել է խորհրդային Ադրբեջանին, ըն որում անկախ Ադրբեջանի կազմում չենք եղել։ Խնդրեմ, ինչ արվել է երկու տարվա ընթացքում, որ այս աղետի առաջ կանգնենք ձեր ասածով, բայց ինչ չէ ցածիրա, Արայք Արությունյանը ինչ է արել, որպես նախագահ, դուք ինչ եք արել, եւ մնացած իշխանության դեպքերը, ինչ եք արել։ Ես հիմա չեմ եկել երկու տարվայիմ գործունեության հաշվետվությունը ներկայացնելու, որովհետև այդ առիթով չենք հավաքվել, բայց կարճ ասեմ, այո, բավականին գործ արվել է, երկրորդը այո, բավարար գործ չի արվել։ Հիմա բաստողումներ ունեցել ենք, բաստողումները եղել են եւ Արցախում, եւ Հայաստանի Հանրապետությունում, եւ Սփյուռքում։ Բաստողումները եղել են եւ իշխանությունների կողմից, եւ հասարակության կողմից։ Եթե ինձ հարցնեք, գրեթե բոլոր օղակներում, գրեթե բոլոր անձինք, ինձնից սկսած, կարող էին ավելին անել, քան արել ենք այս երկու տարվա ընթացքում։ Բայց այն, որ ես իմ մասով ասեմ, հնարավորինս արել եմ իմ ունակությունների, կարողությունների սահմաններում, իմ անկեղծության ու իմ գիտելիքների հմտությունների սահմաններում, այո, ես արել եմ, ու համոզված եղեք, որ շատերն են դա արել։ Սակայն հաշվի առեք, որ միայն Արցախով, միայն Արցախով, այսինքն Արցախում կատարված ջանքերով հնարավոր չէ Արցախը պաշտպանել եւ փրկել։ Պարոն Բեգլարյան, եւ առաջարկել էիք, որպեսզի ռուսական զորախմբի խաղապահ զորախմբի թիվը ավելանա, արդյոք այս հարցը քննարկվում է եւ հարցի լուծում է սա։ Մենք քանիցս այդ առաջարկը արել ենք, նախագահն է առաջարկը արել, անվտանգության խորհրդի գրությամբ է եղել նաեւ այդ առաջարկը։ Քննարկումը կարող ենք ասել, որ մեր շփումների ժամանակ անընդհատ մենք ներկայացնում ենք ռուսական կողմին, կարծես թե Հայաստանի Հանրապետության իշխանություններն էլ դրա մասին արդեն բարձրաձայնում են, ռուս խաղաղապահների քանակի ավելացումը խնդրի որոշակի լուծում է, բայց խնդիր կա նաև ռուս խաղաղապահների մանդատի առումով, թե նրանք ինչ լիազորություններ ունեն, եւ նրանք պետք է լիազորություն ունենան բռնություն կիրառելու, այսինքն ուժ կիրառելու։ Եվ հաջորդ խնդիրն այն է, որ արդյոք ռուս խաղաղապահները Ռուսաստանի ներկա ծանր իրավիճակում, աշխարհակաղակական խառը իրավիճակում, ռուս խաղաղապահները միայնակ ի վիճակի են երաշխավորել մեր երկարաժամկետ անվտանգությունը։ Այս բոլոր հարցերը պետք է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկվեն եւ լուծում տրվեն։ Պարոն Մեծալյան, Ադրբեջանի Ղարաբաղցին հայտարարել էր, որ համաձայնության է եկել ռուս խաղապահների հետ, որպեսզի հանքավայրերը ստուգեն, բնապահպանական իբր տես այնտեղ, այդ Կաշենի հանքավայրը։ Արցախի Ղարաբաղցինը այս հարցում որևէ դիտարկում ունի ռուս խաղապահների համաձայնության առումով, որ համաձայնության են եկել, թե արդյոք սխալ սուտ հայտարարությունը արել Ադրբեջանի Ղարաբաղցին։ Կարծում եմ, իրենք իրենց երազած իրականությունն են ներկայացրել, բայց որևէ մեկը մեր տարածքում չի կարող եւ չպետք է որոշում կայացնի, այդ թվում ռուս խաղաղապահները, հատկապես նմանատիպ հարցերում, ադրբեջանցիների մուտքի հարցում եւ այլն, դա Արցախի իշխանությունների բացառիկ իրավունքը, լիազորությունն ու պարտավորությունն է։ Հետեւաբար առանց Արցախի իշխանությունների պատշաճ համաձայնության, պատշաճ թույլտվության, որևէ մեկը, այդ թվում ադրբեջանցիներ, չպետք է մուտք ունենան եւ չեն կարող մուտք ունենալ։ Եվ սա մեր կարմիր գծերից մեկն է, մենք այդ կարմիր գիծը չպետք է խախտենք։ Մենք պատրաստ ենք բազում զրկանքների, բայց մենք պատրաստ չենք ադրբեջանական խաղերին, ադրբեջանական կեղծիքներին, փոքր-փոքր քայլերով մեր հայրենիքը տալու։ Իսկ ռուս խաղապահները տեղեկացրել են Արցախի Ղարաբաղցին, որ Ադրբեջանի Ղարաբաղցին հետ նման համաձայնության են եկել։ Տեղյակ եմ, որ Արցախի իշխանությունների լիազոր ներկայացուցիչները ռուս խաղապահների հետ անընդհատ հաղորդակցության մեջ են, որոշակի հարցեր քննարկվում են, այդ թվում
այդ հարցը օրեր առաջ քննարկվել էր, մինչև այդ դեպքը, երբ իրենք փորձել էին մուտք գործել Կաշենի հանքավայր, բայց համոզված եմ ու տեղյակ եմ, այսինքն առնվազն այդպես ներսում տեղյակ ենք ու քննարկել ենք, որ մեր կողմից համաձայնությունը չի տրվել, եւ այդ մասով նաեւ պաշտոնապես հայտարարվել է մեր կողմից, Արցախի կառավարության կողմից։ Ի դեպ, ներողություն, մի հանգամանք հաշվի առնենք, որ այս նստածույցը եւ իմ անհնազանդության ու բողոքի ակցիաները իմ աշխատանքի, իմ լիազորությունների հետ որևէ կապ չունեն։ Ես արձակուրդի դիմում եմ գրել եւ արձակուրդում եմ գտնվում, եւ ըստ կարիքի ես պատրաստ եմ նաեւ աշխատանքից դուրս գալ, որովհետև ինձ համար սա սկզբունքային, ազգային, պետական եւ անձնական խնդիր է։ Ես կարծում եմ, որ հիմա ես այսպես կարող եմ պայքարել իմ ժողովրդի համար։ Մի քանի հայ աշխատակիցներ եմ մոտեցել, բայց պաշտոնական հաղորդակցություն, այսպես ասեմ, չի եղել գրասենյակի հետ։ Պարոն Բեկվարյան, դուք Հայաստանի իշխանությունների հետ ինչ դիտեր եք կապում այս վարակային և հայտարարություն ապրիլական հաշտամարտությունների կողմից, որ այսքան ոչ են դիրավադրելու, որ Արցախի ժողովրդին պաշտպանեն, որ նրանք տեսնում են Արցախյան Ադրբեջանի կազմում, այսօր էլ ինքնորոշման մասին քրիքի առաջարկը այդպես չի ընդունվել, կարող եք ասել էլ ինչ կարելի անել, եթե այս կողմում այդպես պարտվում են։ Ես կարող եմ ասել նրանց, ովքեր Ադրբեջանի կազմում Արցախը տեսնում են, որ ես տեսնում եմ իրենց ադրբեջանական բանտերում, ադրբեջանի կազմում Արցախը չի կարող լինել, եւ դա որևէ մեկի որոշելի հարցը չէ, դա Արցախի ժողովրդի որոշելու հարցն է, մենք որոշել ենք եւ մենք վճռական ենք այդ որոշումը պաշտպանելու։ Ես բոլորից առաջին հերթին, իհարկե Հայաստանի Հանրապետությունից, իդեմս իշխանություններից ակնկալում եմ գործունքայլեր, եւ ամենագլխավորը իշխանության բոլոր ներկայացուցիչներից, այդ թվում պատգամավորներից, այդ թվում նաև ընդդիմության բոլոր ներկայացուցիչներից ակնկալում եմ, որ եթե որևէ մեկը ի վիճակի չէ կամ չի ցանկանում աջակցել Արցախին այս պայքարին, ապա առնվազն պարտավոր է չվնասել։ Այս չվնասելու կանոնը ոսկե կանոն է։ Անգլերեն կարելի է մի հատ։ Չէ, մի հատ հայերեն։ Եկեք հայերենը դորդուբեշանենք, հետո անցնենք անգլերեն։ Պարոն Բեկդարյան, ավելի վաղ Արցախի խորհրդարանական ուժերը դիմել էին Հայաստանի իշխանություններին, խորհրդարանին նաև, բայց այսպես դեռ Երևանը չի արձագանքել։ Դուք սա մտահոգիչ չեք համարում, խնդիրներ չեք։ Ներողություն, դիմել էին ու՞մ։ Հայաստանի իշխանություններին, ազգային Արցախի խորհրդարանական ուժերը։ Իհարկե մտահոգիչ եմ համարում Արցախի խորհրդարանի, Արցախի պետական բոլոր մարմինների եւ Հայաստանի Հանրապետության բոլոր պետական մարմինների միջև պետք է լինի շարունակաբար ամրացող հարաբերություններ։ Իհարկե ես նաեւ տեղյակ չեմ, թե խորհրդարանների միջև ինչ շփում է եղել այդ հայտարարությունից հետո, դրա համար գնահատական չեմ կարող տալ, բայց այն, որ պետք է հստակ արձագանք լինի նաեւ Հայաստանի Հանրապետության բոլոր մարմինների կողմից, բոլոր ուժերի, քաղաքական, հասարակական բոլորի կողմից, հստակ ազգային սահմանները, կարմիր գծերը նշելով, սա ինձ համար միանշանակ է։ Նաև հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետության պետական մարմինները, պաշտոնյաները ունեն որոշակի կաշկանդվածության, զսպվածության խնդիր նաև միջազգային գործընկերների հետ հարաբերություններում, բայց այդ կաշկանդվածությունն ու զսպվածությունը բնականաբար պիտի ունենա իր կարմիր գծերը։ Եվ հատկապես այս տիպի հարցերում, երբ շրջափակում է, երբ գազամատակարարման խնդիր է, երբ ցեղասպանության ռիսկ է, այսպիսի հարցերում որևէ զսպվածության ու կաշկանդվածության հարց որևէ մեկը չի կարող բարձրացնել։ Պարոն Բեկլարյան, նաև հրապարակվել է տեղեկատվություն, որ բրիտանական ընկերություն է գնել Կաշենի հանքավայրը, այսինքն հայերը շահագործում են այս պահին, դա գտնվում է Արցախի Հանրապետությունում, բայց արդեն Ալիևը վաճառել է դա բրիտանական ընկերության։ Հիմա այս պարագայում ՄԱԿ-ը ինչ պետք է անի, որպես միջազգային կառույց, քանի որ արդեն միջազգային ընկերություն է գնել։ Ինչպես է գնացել գործարքի Ալիևը։ Կդժվարանամ ՄԱԿ-ի գործողությունների մասին խոսել, միգուցե այնպես այսպիսի հարց է, որ կարող են նաև իրենց մարմինները
քննարկել, բայց այն որ Ալիևը կարող է չի բացառվում մի օր նաև մեծ տրկության վաճառել Արցախի բնակիչներին, սա ինձ համար միանշանակ է։ Այն որ բրիտանական կազմակերպություններ կամ այլ երկրների կազմակերպություններ, այդ թվում թուրքական կազմակերպություններ կարող են հայտնվել, որոնք մեզ կգնեն ստրկության, սա էլ է միանշանակ։ Ինձ համար միանշանակը շատ ավելի կարևորն այն է, որ մենք ի վիճակի լինենք պաշտպանել առնվազն այս պահին եղած սահմանները Արցախի, այս պահին եղած ժողովրդի իրավունքները, ֆիզիկական գոյության իրավունքը և անվտանգությունը մենք պաշտպանենք։ Դրանից հետո ավելի երկարաժամկետ ամբողջ հայությամբ Արցախը ուժեղացնենք, Հայաստանը ուժեղացնենք և կարողանանք մեր երկարաժամկետ ռազմավարական խնդիրները լուծել։ Պարոն Բեկտարյան, ներողություն, մի հանգամանք էլ, եթե ՄԱԿ-ի մասին հարցրեցի, գիտե հաշվի առեք, որ ՄԱԿ-ը նաև պարտավորություններ ունի Արցախ մուտ գործելու։ Հենց այս պահին ՄԱԿ-ի տարբեր կառույցներ կան, որոնք պարտավոր են մտնել Արցախ առանց ադրբեջանական թույլտվության, և դա միայն ՄԱԿ-ը կարող է անել ըստ միջազգային իրավունքի, օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի հիման վրա, հումանիտար աջակցություն ցուցաբերելու համար, օրինակ օթային հաղորդակցությունը բացելու համար, և այդպիսի միջազգային պրակտիկա կա։ Իրենք կարող են միանգամից օթային դեսանտ իջեցնել, օթային հումանիտար դեսանտ իջեցնել Արցախում, և իրենք պարտավոր էին դա անել 20 թվականի պատերազմից հետո։ Հայտարարություններ եղան, նույնիսկ Եռակողմ հայտարարության մեջ կա նոյեմբերի 9-ի ՄԱԿ-ի պարտավորությունների մասին, ՅՈՒՆԵՍԿՕ-ն պիտի մտներ, ադրբեջանական կողմը քանիցս արգելափակեց, ՄԱԿ-ը չարձագանքեց պատշաճ, սանկցիաներ չկիրառեցին, նրա համար հիմա մենք ունենք այս իրավիճակը, և այս իրավիճակը ադրբեջանի անպատժելիության հետևանքն է։ Նույնիսկ ավելին ասեմ, ադրբեջանի անպատժելիության և միջազգային հանրության անգործության ու իմպոտենտության հետևանքն է։ Հիմա իմ պահանջն է, որ միջազգային հանրությունը իմպոտենտությունը դադարեցնի, սա է իմ պահանջը, և ՄԱԿ-ը իր պարտավորությունները պատշաճորեն կատարի։ Պարոն Բեկլարյան, բանակցությունների ժամանակ ադրբեջանական կողմը կոնկրետ ի՞նչ պայմանը դնում, որ դիմաց կբացի Լաչինի միջազգային, ռուսական կողմը ի՞նչ են ասում։ Իսկ ձեր կարծիքով կարևոր է այդ պահանջը։ Դուք լավ գիտեք, չէ՞, որ ամեն պահանջին, երբ բավարարենք այդ պահանջը, հաջորդելու է հաջորդ պահանջը։ Քանի այդպիսի պահանջներ են եղել, կեղծ բնապահպանների անվան տակ ճանապարհ են փակում, արդեն զորքեր են կուտակում տարբեր հատվածներում, իբր թե իրենց քաղաքացիական անձանց պաշտպանելու համար, հանք մուտ գործելու պատրվակի տակ արդեն, չգիտեմ, միջանցքում անցակետ դնելու հարց են բարձրացնում։ Բոլոր այս հարցերը մի փաթեթի մեջ են մտնում, այդ փաթեթը Արցախի ժողովրդի ցեղասպանությունը և հայրենազրկումն է։ Իրենք ցանկանում են բոլոր հնարավոր գործիքակազմերով Արցախը վերացնել, իհարկե իրենք ցանկանում են դա անել անաղմուկ, իրենք ցանկանում են դա անել անարյուն և հնարավորինս փոքր քայլերով և ցածր գնով, դրա համար իրենք փոքր քայլերով են անում, որ հանրային, հայկական, միջազգային կոշտ արձագանք չլինի, սա իրենց ռազմավարությունն է, մենք այլևս չպետք է անդուրժենք այս փոքր քայլերը, նույնը իրենք անում են սողացող պատերազմի տեսքով Հայաստանի Հանրապետության տարածքները գրավելու միջոցով, փոքր-փոքր քայլերով իրենք ցանկանում են նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը իրականություն դարձնել, դրա համար եմ ասում, մենք հստակ պիտի դնենք կարմիր գծերը և շատ կոշտ ձևով մեր կոմֆորտի զոնայից դուրս գալով, զրկանքներ կրելով, չամաչելով, որևէ կոռեկտության չնայելով միջազգային հանրության հետ շփման հարցում, պիտի մենք մեր շահերն ու իրավունքները պաշտպանենք, այլապես ամբողջ ազգով կորացենք։ Պարոն Բեկլարյան, փորձագետները, նաև գիտնականները ցեղասպանության գծով ասում են, որ Արցախի հարցը պետք է լուծվի անջատում հանուն փրկության սկզբունքով, ինչպես օրինակ Կոսովոն։ Դուք տեսնում եք նման լուծում, և արդյոք հնարավոր է նման լուծում, քանի որ այդ տարածքը կարծես թե համարվում է ադրբեջանի տարածք ըստ միջազգային չափանիշի։ Չի համարվում, ընկալվում է, և այդ ընկալումը ձևավորել են նաև կեղծ քարոշչությամբ, նաև մեր ձախողման հետևանքով, որ մենք չենք կարողացել հակառակ
նարատիվը ներկայացնել միջազգային առողջանը։ Իհարկե նաև ես հասկանում եմ միջազգային որոշակի քաղաքական կոնսենսուսը 90-ականներից ի վեր, երբ այդ խորհրդային տարածքում փորձել են չխախտել խորհրդային հանրապետությունների սահմանները, բայց սա էական չէ։ Էականը քաղաքական շահերն են, էականը հայոց պետականության ամրությունն է, որքանով մենք ամուր լինենք, որքանով մենք ռազմավարական դիմադրողականությունը կարողանանք բարձրացնել, այնքան ավելի շատ մեզ հետ հաշվի կնստեն։ Հիմա ձեր ասած փաստարկը անջատում հանուն փրկության կամ ինքնորոշման իրավունքը, կամ արտաքին ինքնորոշման իրավունքը, կամ մի շարք այլ փաստարկներ, դրանք միջազգային իրավունքի տարբեր ձևակերպումներ են, սրանք զուտ փաթեթն է։ Եթե մենք կարողանանք պաշտպանել մեր իրավունքները, մենք այդ ռազմավարական կարողությունները դիմադրողականությունը ունենանք, հավատացեք, միջազգային առողջությունը այնքան փաստարկներ կարող ենք ներկայացնել, իրենք էլ կգտնեն իրենց համար։ Այո, խոշոր առումով դա լավ տարբերակ է, բայց այստեղ մի պոտենցիալ ծուղակ կա, որ անջատում ասելով մենք չպետք է ներկայացնենք այնպես, որ Արցախը Ադրբեջանից անջատվում է։ Արցախը անկախ Ադրբեջանի կազմում երբեք չի էլ եղել, որ մի հատ էլ անջատվի։ Արցախը եղել է խորհրդային միության տարածքում և խորհրդային միությունից է անջատվել ու ինքնորոշվել, ինչպես Հայաստանի Հանրապետությունը, ինչպես Ադրբեջանը, Վրաստանը և մնացած պետությունները։ Սա մեզ համար մեծ ծուղակ է։ Ադրբեջանից ինքնորոշվելու, Ադրբեջանից անջատվելու խնդիր Արցախը ընդհանրապես չունի։ Պարոն Բեկլայան, անջատում հանուն փրկության արդեն ուժի մեջ չի, որովհետև անջատումը եղել է։ Այո, ավելի շուտ պետք է այստեղ աշխատի, եթե ձեզ հետաքրքիր է կոնցեպտները, այստեղ ավելի շուտ պետք է աշխատի ճանաչում անում փրկության կոնցեպտը, որը այդքան մշակված չէ դեռևս, կյանքի կոչված չէ միջազգային իրավունքում, բայց նույն Կոսովոյի օրինակով կա, տարբեր այլ կոնֆլիկտների ու չճանաչված պետությունների օրինակով որոշակի նմանատիպ լուծումներ եղել են։ Դրա համար մենք ավելի շատ պետք է աշխատենք այն ուղղությամբ, որ մենք մեր ինքնորոշման իրավունքը արդեն իրացրել ենք, մենք անջատման խնդիր չունենք, այլ մենք ունենք անվտանգության և միջազգային ճանաչման խնդիր, որովհետև այս հակամարտությունը պետք է կարգավորենք առաջին հերթին Արցախի ժողովրդի անվտանգությունը երկարաժամկետ երաշխավորելով, երկրորդ հերթին Արցախի Հանրապետությունը ճանաչելով, փաստը ընդունելով, փաստը վաղուց արդեն կա, 30 տարի շարունակ կայացած պետություն է, երբեմն նույնիսկ կարող ենք ասել կոնկրետ հարցերում Ադրբեջանից էլ ավելի կայացած, որովհետև շատ ավելի ժողովրդավարական ենք, բայց պետք է իրենց շահերը համընկնեն մեր շահերին, որպեսզի ճանաչեն, իսկ դրա համար հայոց պետականությունը, ազգային պետությունը պետք է շատ ավելի ուժեղ լինի։ Այսինքն մայկից պահանջում եք ճանաչել Արցախի Հանրապետությունը։ Այս պահին դեռևս ոչ, այս պահին խնդիր ունենք անվտանգության խորհրդով լուծելու մեր անվտանգության խնդիրը, միջազգային երաշխիքներ տալու և նաև երկարաժամկետ հակամարտության կարգավորման ուղղությամբ աշխատելու։ Այո, եթե ճանաչեն, ժողովրդական լեզվով ասած, իրենց ցավն էլ տանը, բայց միայն ճանաչումը բավարար չէ, որովհետև աշխարհում շատ երկրներ կան, որոնք ճանաչված են, բայց ձախողված պետություններ են, փլուզված պետություններ են, ճանաչման հետ պետք է լինեն նաև միջազգային գործուն երաշխիքներ, հատկապես այս տարածաշրջանում, հատկապես Ադրբեջանի նման հակառակորդ շնամի ունենալու, ատելության մթնոլորտ համակարգ ունենալու պայմաններում մենք պետք է ունենանք հստակ միջազգային անվտանգության երաշխիքներ, այո, նախընտրաբար նաև Արցախի Հանրապետության ճանաչման տեսքով։ Իսկ կբացեք փակագծերը միջազգային երաշխիքացելով, ի՞նչ նկատի ունեք, օրինակ զորք կա Եվրամիության, ի՞նչ նկատի, ՆԱՏՕ-ի զորք կա, ի՞նչ նկատի։ Նայեք, բազմաթիվ տարբերակներ կան, ես չեմ ցանկանում այդ հարցը քննարկել, թող իրենք քննարկեն։ Ես կարող եմ խորհուրդալ, այո, օրինակ միջազգային խաղաղապահներ, ռուս խաղաղապահների դերը բնականաբար շատ մեծ է, այո, կարող է միջազգային մանդատով, անվտանգության խորհրդի մանդատով մակի ռուս խաղաղապահներին տալ հստակ մանդատ ու լիազորություններ, բայց դա պետք է լինի մակի կողմից տրված մանդատ, որովհետև ռուս խաղաղապահների այս առաքելությունը մանդատ չունի,
Այս առաքելությունը նույնիսկ իրավական հիմք չունի, եթե անկեղծ խոսենք։ Այս առաքելությունը քաղաքական հիմք ունի։ Պայմանագիր չէ, համաձայնագիր չէ, այլ հայտարարություն, քաղաքական հայտարարություն, նոեմբերի 9-ի ստորագրվածը։ Հայտարարության հիման վրա այնպես է ստացվում, որ կողմերը պայմանավորվել են բարի կամք դրսևորել, խաղի կանոնները պահել։ Ադրբեջանը չի պահում։ Հետո Ադրբեջանին զանգում են, հորդորում են, միգուցե փակ դռների հետևում ստիպում են, ճնշում են, պահանջում են, բայց չի աշխատում, որովհետև Թուրքիան էլ միացած այս խաղին։ Դրա համար մեզ համար կարևոր է, որ շատ ավելի բարձր մակարդակի երաշխիք լինի, հստակ մանդատ լինի միջազգային իրավունքով ձևակերպված, բոլոր խոշոր պետությունները, գերտերությունները այդ համաձայնությունը տան և իրենք երաշխավորեն Արցախի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը, և դրա հիման վրա հետագա հակամարտության կարգավորման պայմանները ապահովեն։ Միջազգային երաշխիքների դեպքում հասակ մեկմասը միջազգային երաշխիքն է, բայց միջազգային երաշխիքը պատմություն ծունց է դայդ, որ ոչ միջազգային երաշխիք չի կարող ռեալ ապահովել, թե Կոսովո, թե ուրուստեղ, ես բազմաթիվ օրինակներ կարամ ձեզ բերել, միջազգային իրավունքը միջազգային ասենք դեպքում երաշխիքները չի ապահովել, այդ առաջին, երկրորդը։ Եթե միջազգային երաշխիք… Չէ, բայց դա հարց չէր, պնդում էր, հարցը կձևակերպեք։ Ես ուս հարց ունեմ ձեզ տալու։ Շատ լավ։ Եթե միջազգային երաշխիքը լինի, մենք ինչպես ապահովենք, որ Ադրբեջան չի ցանկանա, չի ձգտի փոխի Արցախի էթնիկական կազմը։ Եթե ասենք միջազգային երաշխիքներն են, մենք ինչ երաշխիք ունենանք, որ Արցախի էթնիկական կազմը չի փոխվի։ Որտեղ Ադրբեջանի առաջին խնդիրը նրանում է, որ կարողանա Ադրբեջան Արցախի էթնիկական կազմը փոխի։ Մեր առաջին խարտերը միջազգային երաշխիքներն համար, որպեսզի Արցախի էթնիկական կազմը չփոխվի։ Եթե էթնիկական կազմը փոխվի, ուրեմն շնորհակալ դրանից հետո շատ ազանցալ հարցեր կան։ Գիտեք, ձեր ազգանունը ինչ է։ Վերջին հարցը։ Մենք ճնշում ենք, որ Արցախը երբեք չի եղել ադրբեջանական կազմի մեջ։ Ես ձեր լովին համեմատ եմ։ Որտեղ Արցախը ինքնավար մարդ ենթարկվել է, այսինքն բազմաթիվ դուք լրագրող եք։ Հա, բայց ինչու՞։ Որ լրատվամիջոցից է։ Չէ, որ լրատվամիջոցից է։ Ես գիտեմ Արցախի պատմությունը։ Չէ, չէ, որ լրատվամիջոցից է։ Բայց մի հետ երկրորդ լրագրողա։ Երկրորդ հարց։ Չէ, ներողություն, եկեք այսպես անենք, եթե դուք լրագրող չեք, ձեզ հետ առանձին կզրուցենք, հիմա ես լրագրողների հարցերին եմ պատասխանում, ոչ թե հանրային քննարկում ենք սկսել, հանրային քննարկումը քիչ անց կսկսենք, ովքեր ցանկանան գալ այստեղ նստածույցի միանալ, այլ ձևով աջակցություն ցուցաբերել ոչ թե ինձ, այլ Արցախին, միասին մտքեր փոխանակենք այս իրավիճակից դուրս գալու և կարճաժամկետ և երկարաժամկետ լուծումներ քննարկենք, ես էլ ունեմ իմ մոտեցումները, դրանք բոլորը կքննարկենք, ես շատ կուզեմ հենց այստեղ դառնա հստակ հարթակ, հանրային հարթակ, հանրային քննարկումների, միասին որոշենք, նաև միասին մեր գործողությունները պլանավորենք, եթե դուք լրագրող չեք, խնդրում եմ ձեզ հետ առանձին կզրուցենք։ Լրագրողներ ջան, ներողություն, խնդրում եմ, մի քիչ հետո ձեզ հետ կզրուցենք։ Անգլերեն կոմենտ կտաք։ Հայերենը ավարտեցինք ժողովուրդ։ Չէ, մի հարց էլ, էլի դուք ասեցիք ՄԱԿ-ը կարող էր հումանիտար դեսպանի չեցնել, բայց ինչ էր անելու տվյալ անձնավորությունը կամ անձինք։ Ինչ անձինք։ Չգիտեմ, դուք ասում եք իջեցներ Արցախ, օթային ճանապարհ։ Իջեցներ նկատի ունեմ, օրինակ, օթային ճանապարհն էլ է, չէ՞ հիմա փակված։ Իդեպ, շատ կարևոր է, որ լրագրողներով նշեք հստակ, հատկապես միջազգային հանրությանը, որ ոչ միայն ճանապարհն է փակված, այլ վաղուց օթային ճանապարհ չկա, այսինքն իրենք սպառնում են, որ որևէ ինքնաթիռ ուղղաթիռ չթռնի, թե չէ իրենք խփելու են։ Սա էլ է սկզբունքային, հայ հասարակությունը դա գիտի, բայց միջազգային լսարանը դա չի ընկալում, չգիտեմ, մտածում են միգուցե օդանավակայանի հույսին ենք մնացել, չէ ժողովուրդ, ամեն օր Արցախ գալիս էր շուրջ 400 տոննա կենսական բեռ, հիմա է 400 տոննա կենսական բեռը չի գալիս Արցախ, չկա ոչ մի մատակարարում, սնունդ չկա, վառելիք չկա մատակարարում, դեղորայք չկա, մնացած բոլոր պարագաները կենցաղային, թե ոչ կենցաղային, չկա մատակարարումները, այդ թվում օթային, հիմա դրա համար եմ ասում, ՄԱԿ-ը, եթե ի վիճակի չի, չի ցանկանում, չգիտեմ, չի կարող, հիմա ճանապարհը բացել,
այդ թվում մակը, հիմա ռուսական կողմն էլ բնականաբար այդ պարտավորությունները ունի, թող օթային ճանապարհով դա անի եւ օթային ճանապարհով գան իջնեն Արցախ, օթանավակայանում մենք կդիմավորենք։ Այնտեղ հումանիտար օգնություն է բերեն, հլը մի հատ գրասենյակ բացեն Արցախում, որի պարտավորությունները իրենք ունեն, բայց դրա համար պետք է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այս հարցը քննարկի եւ որոշում կայացնի։ Իսկ ինչպես կվերաբերվեք այն։ Ներողություն, դուք գնացեք լրագրողի տոմս վերցրեք, եկեք ձեր հարցին կպատասխանեմ։ Բարո բեկը։ Ներողություն, ձեզ հետ առանձին կքննարկենք, էլի։ Ինձ համար հաճելի է ձեր մտքերը լսել, բայց թողենք դա հետո։ Սուայքի վերջին հարցը։ Չէ, դա հարց չի, դա ելույթ է։ Ձեր ասուլիսը չի, իմ ասուլիսն է։ Կմիանակ իմ նստածույցին եւ ասուլիս կհրավիրեք։